Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Վանաձորում ապրող 4 եւ ավելի երեխաներ ունեցող ընտանիքների սննդամթերքի բաշխման գործընթացն այսօր ամբողջովին ավարտվել է։ Մանդրամասները ռեպորտաժում։ Բեռնատարների հերթական խումբը Լոռու մարզի առաքում սննդամթերք այս անգամ Վանաձորյան ընտանիքների համար, որոնք մեծացնում ու դաստիարակում են 4 եւ ավելի անչափահաս երեխաներ։ Գիշերը բեռնաթափման աշխատանքները ավարտվեցին, առավոտյան բացվեցին դռները 1000-ից ավելի փոքրիկների հարազատների առջև։ Սննդամթերքի բաշխման գործընթացը կարգ ու կանոնով սահուն ընթացավ։ Եկան, նախատոնական աջակցությունը ստացան ու հեռացան։ Շատ է կարևոր, աշխատանք չունեմ, դեմը նոր տարի է։ Ունեմ 2 աղջիկ, 2 տղա, 4-ն են։ Էլենաս, Էրիկաս, Էդմոնաս, Միլենաս։ Երեխաներս 4-ն են։ Ու այսպես շուրջ 200 ընտանիք, որոնք նախապես գրանցվել էին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող այս ծրագրում, լսեցին պատգամավորի տոնական բարեմաղթանքներն ու ստացան վերջինիս աջակցությունը։ Ծրագրի իրականացման համար հիմք է հանդիսացել հանգամանքը, որ ձմռանը եւ հատկապես տոներին ու հատկապես բազմազավակ ընտանիքները որոշակի նյութական դժվարություններ են ունենում։ Կարեն Կարապետյանը նպատակ ունի ինչ որ չափով մեղմել դրանք ու եւս մեկ անգամ խրախուսել բազմազավակությունը։ Հիմա երբ ընտանիքներում սննդամթերք գնելու խնդիր չկա, միջոցները կուղվեն տոնական ծախսերին, ասում են շահառուները։ Շատ կարևոր, նույնիսկ նոր կանգնած ընկերուս էի ասում, ասում եմ պատրաստվում ենք փող ստանալուց, այս բոլոր ուտելիքները առնելու, բայց որ տեսա շատ ուրախացա, որ իմ թորնիկները միահակին ժամանակ ապահով կլենք, շատ երախտապարտ ենք մենք Կարեն Կարապետյանին։ Գոհ շնորհակալ եմ մեր սիրելի Կարեն Կարապետյանից, որ ինքը կարողացավ մեր ժողովրդի համար շատ-շատ բաներ անի։ Սա մեծ քայլ էր ու ինքը արժանի է ամեն ինչի։ Բարև ձեզ, ընկեր Կարապետյան, ապրես, շնորհակալություն ենք հայտնում, 5 երեխային պայման հեր անում էր։ Մամա, տես տոնական օրերին շատ կարևոր է։ Սննդամթերքի բաշխման գործընթացը իրականացվեց 2 փուլով, նրանք ովքեր ինչ-ինչ պատճառներով իրենք չէին կարող գալ, հյուրընկալեցին։ Սննդամթերքը հասցեական եւ ժամանակին տեղ հասցնելու պատգամավորի հանձնարարականով ոչ մի շահառու ծրագրից դուրս չմնաց։ Ես շատ գոհ եմ, շնորհակալ եմ, որ մեր երեխեքին հաշվի առնելով մեր ընտանիքին օգնությունը բերել եք։ 4 եւ ավելի երեխաներ մեծացնող ընտանիքներում իրենք են ասում, սա ոչ թե օգնություն է, այլ բազմազավակության յուրօրինակ խրախուսանք, եւ որ կարեւոր է ճիշտ ժամանակին։ Շահառու 200 ընտանիքների 70% ունեն սոցիալական խնդիրներ, որոնց համար այս ծրագրով օրակարգային խնդիր լուծվեց, մյուս 30-ում ծնողներից գոնե մեկը ապահովված է աշխատանքով, ստացված սննդամթերքի համար նախատեսված գումարն այս դեպքում կօգնի երեխաների տոնը ավելի լավը դարձնել։ Մեզ բաներ, իհարկե, իմ երեխաները մենք ուշ չունեինք, որ իհարկե նոր տարվա համար իմ տղային մի բալիկները ծնվեր պապիկի ծանակ ընկալ կլիներ, նոր առաջի անգամ այլ ես այս դեպքը, բայց հույսով եմ, որ երեխիքս արդեն հասկացան, որ ծնվեր պապիկ կան, բարի մարդիկ կան ու բարի մարդկանց հաջողությունները թող ինքան շատ լինեն, որ մեր նման բալիկներին կարողանան հասնեն և օգնեն։ Ունեմ 4 աղջիկ բալիկ, 11, 9, 6 եւ 1.5 տարեկան աղջիկներ ունեմ, փառք Աստծո, բոլորն էլ լավ երեխաներ են։ Կարողանում ենք պահել լավ մարդկանց օգնության շնորհիվ։ Շնորհակալ ենք ու խրախուսում ենք, որ բոլոր ընտանիքներն էլ բազմազավակ լինեն և բոլորի գալիք նոր տարին շնորհավոր։ Հատկանշական է, որ 200 ընտանիքներում մեծացող շուրջ 1000 փոքրիկներից մոտ 550-ը տղաներ են, ապագա զինվորներ։ Բազմազավակ մայրիկներին առաջին հերթին առողջություն, որ կարողանան իրենց երեխաների համար լավ պայմաններ ստեղծեն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից նմանօրինակ ծրագրի իրականացումը ավանդական բնույթ է կրում։ Այս տարի սա երկրորդն է, ամիսներ առաջ էլ բաշխվեց 100 տոննա սննդամթերք Լոռու մարզի մի քանի տասնյակ համայնքներում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա մի սկանդալի պատմություն։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում տեղի է ունենալու տնօրենի փոփոխություն։ Մրցույթը կայանալու է դեկտեմբերի 23-ին։ Մինչ այդ ինչպիսի կրքեր են Արկա թատրոնում, փորձել է պարզել Գոհար Մովսիսյանը։
Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի տնօրենի թափուր աշխատատեղի համար հայտարարված մրցույթի փաստաթղթերի հանձնման վերջնաժամկետը դեկտեմբերի 6-ին էր։ Մրցույթը կկայանա դեկտեմբերի 23-ին։ Աբելյանցիները հույս ունեին, որ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարումը ստանձնած Հրաչյա Պապինյանը կմասնակցի մրցույթին և կշարունակի պաշտոնավարել։ Թատրոնի կոլեկտիվը Պապինյանին ջերմ ընդունելության էր արժանացրել, որպես բանիմաց ու ղեկավարման փորձ ունեցող իրենց բարերով ասած թատրոնի մարդու։ Սակայն Աբելյանցիների ոգևորությունը երկար կյանք չունեցավ, Հրաչյա Պապինյանը տնօրենի թափուր աշխատատեղի համար հայտարարված մրցույթին մասնակցության հայտ չի ներկայացրել։ Բացատրելու համար ես երկար պատմություն պիտի պատմեմ, եթե կարժենենք, պիտի ասեմ, որ դա անհեռանկար մի գործողություն կներ իմ կողմից, որովհետև եթե ամեն ինչ կանխորոշված էր, իմաց չուներ այլևս շարունակել այդ մրցույթին մասնակցել և խաղալ բուտաֆորիայի դեր։ Այսպիսով, որպես տնօրենի հավանական թեկնածու շրջանառվող Հրաչյա Պապինյանի և թատրոնի փոխտնօրեն Նաիրա Ջուլհակյանի թեկնածությունը բացառվում է։ Վերջիններս սահմանված ժամկետում չեն ներկայացրել համապատասխան փաստաթղթերի փաթեթը լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցի ժամանակ Ջուլհակյանը ասել է, որ եթե հույս ունենար, որ մրցույթն արդար է անցնելու, կմասնակցեր։ Թատրոնում տնօրենի հավանական թեկնածուներից միայն մեկի անունը գիտեն, Ագնեսա Շահնազարյանը հարցազրույցներից մեկի ժամանակ զարմացել է. «Չեմ հասկանում, ինչով է պայմանավորված այս Սայրաստիճան հետաքրքրվածությունը, կոշկակար եմ, ուզում եմ դառնալ թատրոնի տնօրեն, ի վերջո անցած ճանապարհ ունեմ», ասել է նա։ Թատրոնի անձնակազմն էլ ասում է կսպասեն մրցույթի արդյունքներին, կարևորը նոր տնօրենը արվեստին մոտ կանգնած մարդ լինի և բանիմաց։ Ով որ դիմել է քննություն տալու համար մրցույթին մասնակցելու, կսպասենք, ով կանցնի, կընդունենք իրան և կաշխատենք հետո ինչ պրոբլեմ կա։ Տնօրենը պետք է որ բանիմաց լինի, արվեստի մարդ լինի անպայման, պետք է լինի բարեխիղճ աշխատող, մտածի ստեղծագործող խմբի մասին, ոչ մի ջանք եռան չխնայի նոր բեմադրվող ներկայացումների համար նախատեսված ծախսերը, և պետք է առաջնորդվի թատրոնի օրենքներով։ Ինձ թվում է, ընտրվողը կիմանա այդ օրենքները, ուր է գալիս և ինչ է գալիս և ինչով պետք է զբաղվի։ Այս թատրոնի ղեկավարը պետք է լինի գործունյա, մասնագետ, թատերական կրթություն ունեցող, որոշակի ղեկավարման փորձ ունեցող, ազնիվ, բարի, դերասանին սիրող, դերասանին հարգող, թատրոնին անմնացորդ նվիրված անձնավորություն։ Ես շատ կուզենամ գա արժանի մի մարդ, որին մենք ճանաչում ենք, որին վստահում ենք, որը կարող է խելացի ձևով կազմակերպել առանց քենախնդրության, առանց գորգորոսների, առանց վիրավորանքների, թե ցեխերի աշխատողներին և թե մյուսներին, մեծ հարգանքով գա, մեր աչքի, ինչպես են ասում, աչքի և գլխի վրա տեղ ունի։ Իսկ անվանական ես ընդամենը երկու հոգու անուն եմ լսել, գուցե էլի կան ցանկացողներ, քանի դեռ երիտասարդ են, թե Ավյունով և իրանց ծրագրերով, մարդ, որը չունենա ծրագիր, առաջիկա գոնե 3 տարվա ծրագիր, ուրեմն թող չգա, դա իմ խորին համոզմունքն է։ Եթե ինչ-որ մեկի շահերի ձեռնելով կամ ինչ-որ մեկի թելադրանքով պիտի գա, թող չգա, կոլեկտիվի վիճակը լավ չի լինի։ Իսկ եթե մենք ճանաչում ենք, վստահում ենք, ուրեմն բարով կգա, մենք էլ համատեղ կաշխատենք։ Մեր նկարահանման պահին թատրոնում աշխատանքային երուսեր այս դրասանները ներգրաված էին Ամանորյա «Ուրախ կարուսել» ներկայացման ավարտական փորձին։ Վերջիններիս խոսքով, չնայած ինչ-ինչ խմորումների, թատերական կյանքը չի դուժում։ Պարզապես պիտի մոտեցումը փոխվի տնօրենը կամ նշանակվի մշակույթի նախարարի կողմից, կամ ընտրվի թատրոնի կոլեկտիվի կողմից։ Ես այնքան էլ համաձայն չեմ այս մրցույթի կանոնների հետ, որ վերջին տարիներին առաջացել է։ Ճիշտ կլիներ, եթե ընտրություն է, ուրեմն ընտրի թատրոնը ինքը։ Իսկ եթե ընտրություն չի, ուրեմն պետք է նշանակել, որովհետև ինչ են նշանակում պատահական մարդիկ գալու են ընտրելու են։ Երևի թե, չգիտեմ, մոտ 20 տարի է մենք սպասում ենք նոր ռեֆորմի թատերական ազգային ժողովի հետ էլ։ 96-97 թվականներից այդ նախագիծը մտել էր ազգային ժողով, կորավ, թե դեռ մնում է, մենք գաղափար չունենք։ Ահա այստեղից էլ գալիս է ցավը, ներքին խժդժությունները, ինտրիգները, խմբավորումները, Հայաստանի բոլոր թատրոններին դա բնորոշ է։ Արդեն 50 օր է ես աշխատում եմ թատրոնում, որևէ ինտրիգային իրավիճակների չեմ հանդիպել,
Որևէ խնդիր այս առումով չեմ ունեցել։ Համերաշխ, հաշտ աշխատել ենք, գուցե միջանձնյա որոշակի ինչ-որ հարաբերություններ եղել դերասանների միջև կամ ռեժիսոր դերասանների միջև, սակայն դա բացահայտ չի եղել և անկեղծ եթե լինեմ, ես պիտի ասեմ, որ ոչինչ չեմ նկատել այդպես արտառուց։ Աշխատանքային մթնոլորտ է թատրոնում, որևէ կոնֆլիկտային իրավիճակ չկա, որևէ ճգնաժամային իրավիճակ չկա, հիմա մենք պատրաստվում ենք ամանորի ներկայացումներին, ամսի 20-ից սկսում են օրական 3 ներկայացում, շուրջ 30 ներկայացում ենք խաղալու և մեր նպատակն այնպես անել, որ տարին ավարտենք ստեղծագործական և ֆինանսական ցուցանիշները կատարած, որտեղ դրա կարևոր պայման է հաջորդ տարվա գործունեության համար Աբելյանի թատրոնի։ Ավելին ասեմ, այն ժամանակ, երբ շատ թատրոններում այս օրերին զբաղված եմ այն ամանորի ներկայացումներով, Աբելյանի անվան թատրոնում ամանորի ներկայացման փորձերին զուգահեռ ընդունում են նաև ևս 2 ներկայացման փորձեր, որից մեկը վարում է թատրոնի գեղարվեստական ղեկավարը, իսկ մյուսը վարում է թատրոնի հերթական ռեժիսորներից մեկը։ Այնպես որ ակտիվ ստեղծագործական գործընթացներ կան թատրոնում, որևէ ճգնաժամային իրավիճակ չկա։ Թատրոնը աշխատում է հիմա շատ հաշտ, շատ համերաշխ մթնոլորտում, բացարձակապես թատրոնում որևէ ինչ-որ ինտրիգներ, խժդժություններ նման բան չկա, որովհետև թատրոնը առավոտից երեկո փորձեր է արել, ներկայացումներ է խաղացել։ Խորհրդային տարիներին Հանածորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը եղել է լավագույններից մեկը ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ խորհրդային միությունում։ Հիշում է թատրոնի երկարամյա դերասան Վրույր Հարությունյանն ու հույս հայտնում, որ նոր տնօրենի ջանքերով կվերականգնվեն թատրոնի հին ու բարի ավանդույթները։ Հյուրախաղերի մեկն էլ է, չէ՞ որ առանց հյուրախաղերի թատերական կյանքը մի տեսակ անգույն է թվում, կարծում է դերասանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կրկին Վանաձոր, 2017 թվականի բյուջեի քննարկման աշխատանքները շարունակվում են, անդրադարձը Հերմինե Յավրյանից։ Վանաձորի ավականու խմբակցությունների համար նախատեսված համայնքի հնգամյա զարգացման ծրագրի հաստատման և 2017 թվականի տարեկան բյուջեի հաստատման մասին համայնքի ավականու որոշման նախագծերի հանրային բաց լսումների օրը ևս չառանձնացավ մասնակիցների մեծ թվով, լսումների ներկա էր ավականու 5 անդամ, որից 4-ը հանրապետական, 1-ը դաշնակցական խմբակցություններից։ Հանրային քննարկման ընթացքում խոսվեց համայնքի զարգացման հնարավոր ուղղությունների, մասնավորապես բուսաշրջության, ձեռնարկատիրության զարգացման, սմարթ տեխնոլոգիաների կիրառման և այլնի մասին։ Վանաձորի կիրճ, ճոպանուղի, հուշարձանների պահպանություն, կանանց հիմնախնդիրներին ուղղված քայլեր, մանկապարտեզներին կից մսուրների ստեղծում, համատիրությունների մասնակցային կառավարման խթանում, սոցիալական բնակարաննշինության միջոցով տնակային ավանների բնակիչների բնակապահովում և այլն։ Ներկաները առանձնացրին ոլորտային առաջնահերթությունները։ Առաջարկվեց հույսը չդնել համայնքային բյուջեի կամ կառավարման հատկացրած սուբսիդավորման վրա, այլ անցնել առավել գործնական ֆոնդային հայթման քաղաքականության, զարգացնել սոցիալական գործընկերությունը և համագործակցել հասարակական կազմակերպությունների հետ։ Խոսվեց տարածքային կառավարման և զարգացման նախարարության կողմից տրամադրվելիք միջոցների և հետագա ծրագրերի իրականացման համար ներդրումային դաշտը փոխշահավետ դարձնելու քայլերի մասին։ Քաղաքի հնգամյա զարգացման ծրագրում հնարավոր կլինի հետագայում ևս ավականու որոշմամբ ծրագրեր ներառել, սակայն առաջնահերթությունը կտրվի նախագծում կան խավընդգրկված ծրագրերին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին նաև նախագծային որոշ ձևակերպումներ, իսկ գրավոր առաջարկների ներկայացման համար սահմանվեց հնգորյա ժամկետ մինչև դեկտեմբերի 26-ը։ Էրմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ վերջում գուգայաց թեմից տեղեկացնում են, որ դեկտեմբերի 31-ի գիշերը հայաստանյա ծառայելական եկեղեցիների դռները բաց կլինեն։ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը առաջարկում է նոր տարին դիմավորել աղոթքով։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ստեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերական խատեսվում է 16-ից 3-ը մինչև 1 աստիճան ցուրտ, այստեղ առավոտյան ժամերին կնկատվի անպամացություն, Ալավերդիում գիշերական խատեսվում է 5 աստիճան ցուրտ, այստեղ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան տաքություն։
Սպիտակում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ։ Ճանապարհներին սպասվում է մերկասառույց։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 11 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան։ Այստեղ ևս կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ, Սնդիկի Սյունարավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է արևային եղանակ։ Երևանում դեկտեմբերի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կանխատեսվում է 15 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի են Վարդենյաց Լեռնանցքը և Սոտք Քարվաճար ավտոճանապարհը։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, շփտացեք հաճախ, ցտեսություն։